Ախաղ անցնում է հետաքրքիր պայքարում, տեսնենք երբ կծնվի առաջին գոլը, հարված, ահա եւ այդ գոլը. Համլետ Մխիթարյանը ստանալով ձախտևից լավ փոխանցում, գնդակը ուղարկում է Պրուդնիկովի պաշտպանած դարպասը. Հրազդան ստադիոնում ընթացիկ նոր մրցաշրջանի առաջին գոլը, առաջին գոլի հեղինակը Համլետ Մխիթարյանն է. Տեսնում եք, երբ թիմը գործում է համախմբած պայքարում, ամբողջ դաշտում եք յուրաքանչյուր գնդակի համար, արդյունքը անմիջապես երևում է գրողների լավագույն կազմակերպիչն ու լավագույն ռմբարկուն. Նորից Հովանիսյան հետևում է փոխանցում դեպի Մխիթարյանը, հապս է տալիս, հարված, առաջին հետրիկը 47-րդ առաջնությունում. Հիանալի են համագործակցում արարածիները և Համլետ Մխիթարյանը գնդակը ուղարկում է Դինամոյի անպաշտպան դարպասը. Ճիշտ է, Պրուդնիկովն իր հերթին անհաջող դուրս եկավ, չկարողացավ տիրել գնդակին և Համլետ Մխիթարյանը վարպետորեն գնդակը ուղարկում է Դինամոյի դարպասը. Այո, 3-0, 3-0, վաղուց արարացիները այսքան հաջող չէին խաղացել. Ահա տեսեք, Համլետ Մխիթարյանը փախցնում է գնդակը, եթե Դինամոյի վերջին տարիների լավագույն հարձակվողը. Նորից գնդակ արարացիների մոտ է Հովանիսյան, կարելի է փոխանցել ձախ. Հովանիսյանը խաբս է տալիս, պահում է գնդակը իր մոտ, փորձում է ճիշտ շարունակություն ընտրել Սահակյան. Սահակյան և Ֆոմիչով. Գնդակը նորից Սահակյանի մոտ է. Խաղի կանոնները խախտում է Ֆոմիչովը. Դինամոյի 4 համարը Ֆոմիչովը գավաթային հանդիպումներից մեկում նախազգուշացում է ստացել. Գնդակը գալիս է հարված դարպասին և երկրորդ գնդակն է հայտնվում Դինամոյի դարպասում և նորից գոլի հեղինակը Համլետ Մխիթարյանն է, երկրորդ գեղեցիկ գոլ այսօրվա խաղում. Այդ է ինչ է նշանակում անընդհատ գրոհել, անընդհատ լարված վիճակի մեջ պահել պաշտպաններին. Տեսեք կրկնապատկերը. Պրոդնիկովը հազիվ հասկարողացավ ետ մղել և Համլետ Մխիթարյանը